Մասնակից Տիկսան, Qiuyu Wang, Չինաստան, ծրագրում, Franz Liszt, երկու կոնցերտային էտյուդ, անտարայի աղմուկ և թզուկների շուրջ պարը, Վոլգան Կամադեյուս Մոցարտ, դաշնամուրի սոնատ Տիվ 10-ը, Պյոտր Չայկովսկի, Ռոմանս Ֆամինոր, երկ 5, Պյոտր Չայկովսկի, Ռուսական Սկերցո, երկ 1, Ալեքսեյ Շոր, հետապնդելով Ռուսատտիկին, Ավազաման, Ամարայի վերջին օրերը, երեք պիես մանկության հիշողությունների ցույցից. Thank you.
Thank you.